այսքանը։ Armenia Today-ի խնդրեմ ձեր հարցը։ Հետո դուք կտաք հերթով, հա, խնդրում եմ։ Երեկվանից մամուլում տեղեկությունները շրջանակում, որ քաղաքացիական պայմանների դիպուտատությունը արդեն որոշել է նախագահի թեկնածուին եւ ստայդիան վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը ՀԿ-ի նախագահի թեկնածուն է դիմելու։ Այս տեղեկությունները համապատասխանում են իրականությանը, թե ոչ եւ ինչ քննարկումներ կան նախագահի թեկնածուին։ Շնորհակալություն հարցի համար։ Ներողություն եմ խնդրում, հարգելի գործընկերներ, խնդրում եմ լրություն։ Օպերատորներ, եթե խնդրում եմ լրություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ոչ, այս պահի դրությամբ որևէ որոշում չկա։ Քննարկվում են տարբեր տեխնացումների հնարավորություններ եւ տվյալ պահին, ինչպես նշեցի, որոշում չկա եւ քննարկումները կշարունակեն այնքան ժամանակ, մինչեւ որ որոշումը կկայացվի բնականաբար սահմանված ժամկետների շրջանակներում։ Դուք հարցրեցիք, արդյոք որոշված է առաջադրել Արայիկ Հարությունյանին որպես նախագահի թեկնածու։ Պատասխան՝ ոչ, այս պահին նման որոշում չկա։ 24 News, ձեր հարցը։ Արտգործ նախարար ազգային